Մեր էպոսում Սասնա ծռերում կամի դրվագ, երբ Սասունցի Դավթի կինը Խանդուտ Խաթունը ամուստուն ասում է. «Դավիթ, ես քեզանից պակաս մարդ չեմ»։ Նայելով մեր պատմությանը ու մեր ներկային, համոզվում ենք, որ Հայկինը կարողացել է գործանել ոչ պակաս լավ, քան տղամարդը, արդյունքներ ստանալ ոչ պակաս լավ, քան տղամարդը։ Հիմա տոնական միամսյակի մեջ ենք ու որոշել ենք մեր ֆիլմը նվիրել Հայ կնոջ կերպարին։ Դեռ հեթանոսական ժամանակներից հայ իրականությունում կինը համարվել է ընտանիքի հիմքը։ Պատմի ճագաթան Գեղոս Նորինակ նշում է, որ նախաքրիստոնեական շրջանում հայ կնոջը դիտում էին որպես շունչ և կյանք։ Կնոջ կերպարը այդ շրջանում նաև աստվածացվել է։ Հեթանոսական դիցարանից մեզ հայտնի են Անահիտ, Աստղիկ և Նանե աստվածուհիները։ Ընդ որում Անահիտը գլխավոր աստվածներից մեկն էր, ու ժողովուրդը նրան մեծարում էր սնուցող մայր, ոսկի մայր բնորոշումներով։ Քրիստոնեության ընդունումից հետո մի անգամ ևս ընդգծվում է կնոջ դերի կարևորությունը։ Հայ առաքելական եկեղեցու սրբերի շարքում դասվում են Ռիպսիմեն և Գայանեն։ Հայ կանանց դերը և իրավունքները կարևորվել են ոչ միայն կրոնով, եկեղեցական փաստաթղթերում, այլ նաև աշխարհիկ իրավական փաստաթղթերում։ Օրինակ, Մխիթար Գոշի հայոց դատաստանագրքում կան դրույթներ կանանց դեմ բռնություն գործադրողների նկատմամբ քրեական տուգանքներ կիրառելու մասին։ Խոսվում է նաև կանանց պատիվը և արժանապատվությունը ճանաչելու և հարգելու մասին։ «Կրթված կանայք հասարակության համար գանձ են», ասվում է դատաստանագրքում։ Բարձրագույն կրթություն ստացողների մեջ կանայք են։ Դա եղել է տարիներ առաջ, դա նույնը շարունակվում է հիմա։ Հայ իրավական միտքը հետագայում ևս չի անտեսել կանանց իրավունքները։ Հայկական առաջին սահմանադրության մեջ «Որոգայթ» փառացում, որը գրել է Շահամիլ Շահամիրյանը 18-րդ դարում, պարզ շարադրված է. «Ցանկացած մարդկային արարած, լինի տղամարդ թե կին, ծնված լինի Հայաստանում թե դրա սահմաններից դուրս, պետք է ապրի հավասարության մեջ ու հավասար լինի իր ծավալած գործունեության մեջ»։ Եվ վերջապես հիմա Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությունում նույնպես ամրագրված է կնոջ իրավահավասարությունը, ու սա կարևոր է դիտել ոչ թե իբրև արևմտյան արժեքների ներմուծում, այլ հայ իրավական մտքի պատմության վրա հիմնված ձեռքբերում։ Հիմա մեզ հետ, մեր կողքին ապրում են կանայք ու աղջիկներ, ովքեր ներգրավված են տարբեր ոլորտներում, ուժային կառույցներից մինչև մշակութային օջախներ, սպորտից մինչև բիզնես, հասարակական ակտիվությունից մինչև քաղաքական գործունեություն։ Հայրենիքի պաշտպանության գործում հայ կանանց և աղջիկների մասնակցությունը դարերի պատմություն և ավանդույթներ ունի։ Պատմիչների բազմաթիվ վկայություններ կան զենքը ձեռքին ազգային ազատագրական մարտերին մասնակցած հայուհիների մասին։ Օրինակ, արևմտյան Հայաստանում սկիզբ առած ֆիդայական շարժման մեջ նշանավոր դեմքեր էին Գևորգ Չաուշիկինը, Հեղինեն, Ակուլինե Թաթուլյանը, Մարիամ Չիլինգարյանը և ուրիշներ։ Այս առումով խորհրդանշական կերպար է դարձել Սոսե Մայրիկը, նշանավոր ֆիդայապետ աղբյուր Սերոփի կողակիցն ու զինակիցը։ Թշնամու դեմ պայքարելու գործում հայ կանանց դերն անգնահատելի է եղել նաև մեր նորագույն պատմության բախտորոշ կռիվներում՝ Սարդարապատից մինչև Արցախ։ Ժամանակակից աշխարհի առաջադեմ բանակներում աճում է կանանց ներգրավվածությունը։ Փորձ է արվում իգական սեռի ունակությունները զարգացնել նաև ռազմական գործում։ Հայկական բանակը նույնպես փորձում է համաշխարհային միտումներին համահունչ գնալ։ Հայաստանի զինված ուժերում հաշվի են առնվում աշխարհի առաջատար բանակների մոդելները, իրականացվում է նպատակաուղված քաղաքականություն բանակում կանանց ավելի լայնորեն ներգրավելու համար։ Լուսինե Մկրտչյանը հայկական զինված ուժերում իր ծառայությունը սկսել է զորային օղակից։ Հիմա Պաշտպանության նախարարության մարդու իրավունքների և բարևարքության կենտրոնի սպա է լեյտենանտի կոչումով։ Շուտով կլրանա զինծառայության 10 տարին։ Զինվորական մասնագիտությունը հոգեհարազատ է նրան։ Մանկուց, երբ դեռ 3 տարեկան եմ եղել, հայրս մեկնել է պատերազմի, և ես, երբ որ արդեն սկսել եմ գիտակցել, տեսել եմ զինվորական համազգեստ, զինվորական կարգ ու կանոն, տեսել եմ ծառայություն զինվորական, որն իրենից պահանջում է շատ մեծ նվիրում, և այդ ամենը աստիճանաբար արմատապես սերմանվել է իմ մեջ։ Եթե 10 տարի առաջ կին զինծառայողները հիմնականում զբաղված էին շտաբային աշխատանքներով, ապա այսօր կին զինծառայողների կարելի է հանդիպել անգամ հատուկ նշանակության ստորաբաժանումներում, որոնք անցնում են մարտական ծառայություն։ Պաշտպանության նախարարության տվյալներով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում այժմ ծառայում է ավելի քան 2000 իգական սարի ներկայացուցիչ, որոնց մի մասը համալրում է սպայական անձնակազմում, իսկ արցախյան պատերազմին մասնակցել է շուրջ 600 կին։ Երկուսի մոտ էլ ստացվում է այնպիսի հաջողությամբ, որ դու չես կարող
տարանջատել, դա կնոջ կատարած գործ է, թե տղամարդու կատարած գործ է։ Դա նաև ես կարող եմ փաստել մի հանգամանքով, որ մենք արդեն ունենք բանակում, զորային օղակներում, զորամասում ծառայող կին սպաներ, որոնք հավասարապես առօրյայում իրականացնում են ընդհանուր հիմունքներով ծառայություն։ Կանանց ծառայությունը սկսում է գրասենյակից, ընդհուպ մինչև զորային օղակ, մինչև հրամանատարական կազմ։ Լուսինեի հայրը մասնակցել է Արցախյան ազատամարտին, այնուհետև 20 տարի ծառայել համակարգում, որպես գումարտակի հրամանատար։ Եղբայրը ստացել է ռազմական կրթություն և համալրել խաղաղապահ ուժերի շարքերը, եղել է Կոսովոյում, Աֆղանստանում։ Քույրը ենթասպա է և դասավանդում է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում։ Իսկ Լուսինեն այժմ ներգրավված է Պաշտպանության նախարարության այս տարվա հունվարից գործող թեժգծի աշխատանքներում։ Թեժգծով մենք ստանում ենք օրեկան 100-ից 120 նվազագույնը, միջինացված թիվը ասում, այդքան հեռախոսազանգ ենք ստանում, և պատկերացրեք ամենա ուրախալի փաստը նա է, որ երբեմն, երբ որ կարողանում ես որևէ քաղաքացու կամ որևէ զինվորականի կամ զինվորի ծնողի կարողանում ես որևէ խնդրով աջակից լինել, օգտակար լինել, և հետագայում նրանք հետադարձանք են կատարում, շնորհակալություն են հայտնում քեզ, դրանից առավել մեծ ներդրում, դրանից առավել մեծ ինքնագնահատական չկա, որ դու կարողանում ես թեկուզ փոքր, բայց մասնակիորեն լուծել որևէ խնդիր և կատարել որևէ օգտակար գործ։ Լուսինեն նաև պատմում է, որ հաճախ են ստանում հեռախոսազանգեր, երբ տարբեր տարիքային խմբի կանայք ցանկություն են հայտնում ներգրավել զինված ուժերի աշխատանքների մեջ։ Վերջին տարիներին Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան դիմում են աղջիկներ, ընդունելություն է կազմակերպվում և տարեց տարի աճում է այդ թիվը, որոնք, ովքեր հետագայում ստանում են սպայական զինվորական կոչում և զորակոչվում են բանակ ծառայելու որպես հրամանատար, որպես սպա։ Պահեստազորի փոխգնդապետ Նոնա Պողոսյանը 90-ականներին աշխատում էր լրագրության ոլորտում։ Լսելով մոր հորդորները, մտավ զինվորական համակարգ և իր ներդրումը բերեց բանակաշինության աշխատանքներում։ Ավելի քան 24 տարի նվիրել է զինվորական գործին, աշխատել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պաշտպանական քաղաքականության վարչությունում որպես գլխավոր մասնագետ։ Բանակը կարծեք թե դարձել է իմ կյանքի կերպը, և ես առանց նրա այլևս չեմ պատկերացնում ինձ։ Ճշտակատարությունների մի ամբողջ շարան, առավոտյան վաղ ծառայություն, օրս կարծեք թե շատ կոկիկ և կանոնակարգված է բանակում։ Տիկին Պողոսյանը զինվորական գործին ծառայելուց բացի իրեն նվիրել է նաև մշակույթին, ստեղծագործում է, գրողների միության անդամ է, հեղինակել է 4 գիրք։ Իրեն հաճախ են հարցնում, արդյոք զինվորական գործը չի խանգարում ստեղծագործական կյանքին, իսկ պատասխանը շատ հստակ է, ոչ միայն չի խանգարում, այլև ոգեշնչում է։ Զինվորի բանակի հետ կապված ստեղծագործությունները կարծեք թե ավելի լիահունչ են, որովհետև դրանք հենց ներշնչանքը տեղում է, արհեստածին չէ, և ես գրում եմ ամեն օր իմ այդ օրվա տպավորությունները։ Ապրիլյան պատերազմից հետո Նոնա Պողոսյանը պոեմ է գրել այդ թեմայով, ներկայացրել այդ օրերի ռազմական գործողությունների ժամանակագրությունը և հայ զինվորի ու հրամանատարի սխրագործությունները։ Խնդրեցինք մեզ համար մի հատված կարդալ քառորյա կանչ պոեմից։ Երևան 2 ապրիլի ծախվել է ժամանակն անսեր, Արցախը կրակի մեջ է դեռ 3, հավատը կույս էր, սահման հայացքը տարնոտ, ձեռքերդ կապկպված խաչերով, մի մարմին լեշաթև վավաշոտ տարփում է ծոցիդ մեջ տանկերով, ու տղան առավոտն աչքերին պատրում է խղճի դեմ քնարճճե, իջնում են աժնոտված գրքերին երկնքի պսակները փետրե։ Կամ այնտեղ մի այլ քարյակում ես ասում եմ, ու ելան տղեր քնալիքին, զարկեցին, զարկվեցին, անցան, երկինքներ փլվեցին ճամփեքին, ու աստղեր ջրերում որբացան։ Պողոսյանը Պողոսյանը խրախուսում է կանանց ներկայությունը զինված ուժերում։ Ոչ պատերազմ, ոչ խաղաղություն այս իրավիճակը, մեր 4 հարևաններից 2-ի բացահայտ թշնամական վարկը շատ կարևոր է դարձնում քաղաքացիների, այդ թվում և կանանց ավելի ակտիվ մասնակցությունը պետության պաշտպանության գործին։ Ներկայում Հայաստանի Հանրապետությունում դատաիրավական համակարգի 234 դատավորներից 58-ը կանայք են։ Նրանք կազմում են սահմանադրական դատարանի անդամների 22%-ը և դատավորների 25%-ը։
Դատական նիստերի դահլիճում, երբ հնչում է «Ոտքի դատարանն է գալիս» կոչը, բոլորի ուշադրությունը սևեռվում է դատավորի վրա։ Դատավորները թե տղամարդ և թե կին նույն հանդերցանքն են կրում՝ պատմության։ Այդ հատուկ հանդերցանքը կրելու նպատակն այն է, որ դատավորը չդիտարկվի սուբյեկտիվ կերպարի տեսանկյունից, այլ ընկալվի որպես արդարադատություն իրականացնող անձ։ Հայաստանի Հանրապետության Վճռաբեկ դատարանի քրեական պալատի 6 դատավորներից 2-ը կին են։ Նրանցից մեկը Ելիզավետա Դանելյանն է։ Նա մեծացել է իրավաբանի ընտանիքում։ Դեռ դպրոցական տարիներից երազել է իրավաբան դառնալու մասին։ Առաջին անգամ դատական նիստերին մասնակցել է հաստաբանի կարգավիճակով, բայց հիմա արդեն 20 տարի է աշխատում է որպես դատավոր։ Հիշում է իր կայացրած առաջին դատավճիռն ու չհաղթահարված հուզմունքը։ Հիշում եմ քրեական գործով առաջին դատավճիռը, այո, դա իհարկե շատ պատասխանատու էր, հիշում եմ ամբաստանյալը կին էր, և դա այդ զգացումները, որ ունեի, երևի թե այդպես էլ տարիների ընթացքում այդ հուզմունքը դատավճիռ կայացնելու այդպես էլ չանցավ ինձ մոտ, որտև դա իրոք շատ բարդ է, երբ մարդ պետք է ուրիշ մարդու մեղավորության հարցը որոշի։ Եթե հետևենք դատական վիճակագրությանը, ապա կտեսնենք, որ քննված գործերի և կայացված դատավճիռների քանակով կանայք գրեթե ոչնչով չեն զիջում տղամարդկանց, նկատել է տալիս դատավոր Դանելյանը։ Դատական համակարգը այն առաջադեմ համակարգերից է, որտեղ կանայք բացարձակ իրավահավասարության մեջ են գտնվում տղամարդկանց հետ, կասեմ նույնիսկ ավելին, շատ քիչ կհանդիպեք բնակավար, որտեղ օրենքով է ամրագրված կանանց քանակը, ինչպես գիտեք, դատական օրենսգիրքը սահմանում է, որ ոչ պակաս կան 25%-ը պետք է լինեն կանայք դատական համակարգում։ Տիկին Դանելյանը իրավաբանական գիտությունների թեկնածու է, դասավանդում է իրավագիտություն հայ-ռուսական սլավոնական համալսարանում։ Նախկինում զբաղեցրել է առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի նախագահի պաշտոնը, բայց դատական իշխանությունում կանանց թիվը մեծ չէ։ Դատական իշխանության ղեկավար օղակներում կանայք հիմնականում չեն լինում։ Այս պահին օրինակ դատարանի նախագահ կին չունենք։ Խնդիր կա մի փոքր դատական տարբեր օղակների ղեկավարման առումով կանանց ներգրավվածության հետ։ Խորհրդային ժամանակ էլ եղել կին դատավոր, նաև վերջի ժամանակաշրջանում արդեն 2 կին դատանի նախագահ ենք ունեցել։ Այս պահին չունենք դատարանի նախագահներ կանայք, բայց կարծում եմ, որ ապագա դատաիրավական բարեփոխումները նաև այդ հնարավորությունը կստեղծեն, առավել ևս, որ քննարկվող դատական օրենսգրքի նախագծով դատարանների նախագահների ռոտացիա է, փոփոխություն է նախատեսվում, ուստի կանայք նույն հնարավորությունները կունենան։ Ասում են, դատավորների կյանքում լինում են դատավճիռներ, որոնք հիշվում են ողջ կյանքի ընթացքում, քանի որ գրված ու չգրված օրենքների մարդկային հույզերի դրամա է տեղի ունենում։ Իր կայացրած դատավճիռների մեջ անջնջելի հետք է թողել մի դեպք, երբ մասնագիտական, մայրական ու մարդկային զգացմունքները խառնվել էին իրար։ Երբ որ ես աշխատում էի դեռևս դատարանում առաջին ատյանի և պատրաստվում էի երեխա ունենալ, և իմ գործով անցնող ամբաստանյալը նոր էր ծննդաբերել երեխա, և երեխային սպանության մեջ էր մեղադրվում այդ կինը, և երեխային ոչ մի տեղ չէին կարող թողնել, բերում էին դատական նիստերի դահլիճում էինք երեխային պահում, և լաց էր լինում երեխան, խանգարում էր նիստը, ուրեմն խնդրում էինք մեր աշխատողներին, տանում էին իմ առանձնասենյակում էին այս երեխային այդ նիստի ընթացքում պահում։ Անցան տարիներ, ես արդեն աշխատում էի մյուս դատարանում, դատարանի նախագահը մի անգամ մի կին խնդրեց իրեն ընդունել, որ չկապված որևէ գործի հետ, և մտավ մի շատ գեղեցիկ հարդարված կին, և ներկայացավ, որ ինքը այն դատապարտյալն էր, որը ուրեմն արդեն պատիժը գրել էր, դուրս էր եկել, և ասաց, ես ուզում եմ ընդամենը ձեզ ասել, որ ես ձեզանից նեղացած չեմ, և շնորհակալ եմ, որ դուք իմ երեխայի նկատմամբ այդպիսի մարդասիրական վերաբերմունք դրսևորեցիք։ Այդ դա ամբողջ կյանքում ինձ նման հիմա պատմում եմ, դարձյալ այդ ապրումներ ունեցա։ Ասում են, երբ կինը մտնում է քաղաքականություն, ստիպված փոխվում է։ Բայց երբ շատ կանայք են մտնում քաղաքականություն, փոխվում է արդեն քաղաքականությունը։ Պատմությունը ցույց է տալիս, որ կին ղեկավարների դեպքում բռնապետության ավելի քիչ դեպքեր են հանդիպում։
էլ ավելի քիչ է լինում, երբ կինը լինելով երկրի ղեկավար դառնա պատերազմի պատճառ։ Քաղաքագետ Ֆրանսիս Ֆուկույաման կարծում էր, որ կանայք խաղաղեն ու խաղաղասեր։ Կինը եւ համաշխարհային քաղաքականության էվոլյուցիան հոդվածում նա նշում էր, որ տղամարդիկ ավելի շատ են հակված բռնության, քան կանայք։ Հետևաբար անհրաժեշտ է, որ տղամարդկանց պես կանայք հնարավորություն ունենալ մասնակցելու հասարակական ու քաղաքական կյանքին։ Հին դարերում ունեցել ենք թագուհիներ, ովքեր ղեկավարել են երկրի վարած քաղաքականությունը՝ Էրատո, Փարանձեմ, Զապել։ Բացի այդ, թագավորների կանայք նույնպես որոշակի դեր ու մասնակցություն են ունեցել հասարակական ու քաղաքական գործերին։ Այսօր ընդունված է նման դիրք զբաղեցնող կանանց անվանել առաջին տիկին, իսկ հնում կոչում էին հայոց տիկին։ Հայ կանանց հասարակական ու քաղաքական դերի ակտիվացումը սկսեց նկատվել հատկապես 19-րդ դարում, երբ արևելյան եւ արևմտյան Հայաստանում հիմնվեցին օրիորդաց դպրոցներ, որտեղ աղջիկները կրթություն էին ստանում։ Արդյունքում արագորեն ասպարեզ եկան կին մշակութային գործիչներ, գրողներ, գիտնականներ, հասարակական ու քաղաքական գործիչներ։ Հետո, երբ ձևավորվեց Հայաստանի առաջին հանրապետությունը, կանանց տրվեց ընտրելու եւ ընտրվելու իրավունք։ Բացի այդ, առաջին անգամ դիվանագիտական առաքելություն իրականացնելը վստահվեց կնոջ։ 1920 թվականին Ճապոնիայում Հայաստանի դեսպան է նշանակվում Դիաննա Աբգարը, ում համարում են դիվանագիտության պատմությանը հայտնի առաջին կին դեսպանը աշխարհում։ Կանայք հիմա կազմում են Հայաստանի ազգային ժողովի 11%-ը, կառավարության 17%-ը, նախարարների և փոխնախարարների 8%-ը, դեսպանների 7%-ը և մարզպետների 0%-ը։ Նախկին պատգամավոր Լարիս Ալավերդյանը իր հասարակական ու քաղաքական ակտիվ գործունեությունը սկսել է Արցախյան շարժման տարիներից։ Կարծում է, որ ինչպես տարվա եղանակներն են փոխարինում ու լրացնում իրար, այնպես էլ կին գործիչները հաճախ պիտի փոխարինեն ու լրացնեն տղամարդկանց թե քաղաքականության, թե պետական կառավարման մեջ։ Մինչդեռ այժմ մեր երկրում քաղաքական որոշումների մակարդակում կանանց մասնակցությունը շատ չնչին է։ Ես միշտ ասում եմ, կա իրավունք մասնակցելու պետության կառավարման մեջ, դա ամրագրված է մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի մեջ, բայց ես միշտ կոչ եմ անում կանանց ընդունել դա որպես պարտականություն, որովհետև եթե կանայք մի կողմ են իրենց, այսպես ասած, դնում և թող ինչպես կլինի կարևորը տունը, ինչպես կանենք, դա շատ սխալ դիրքորոշում է, որովհետև տունը չէ, որ հետագայում երեխան մնալու է։ Տիկին Ալավերդյանի համոզմամբ կինը պետք է մասնակցի նաև քաղաքացիական ինստիտուտների կայացմանը։ Իր ներկայությունն ապահովի ոչ միայն տանը, այլ նաև տնից դուրս, քաղաքական ու հասարակական կյանքում։ Թեև այսօր պետական կառավարման համակարգում կան կին գործիչներ, բայց ըստ Ալավերդյանի հիմա ավելի շատ պարզապես հանդուրժում են նրանց ներկայությունը, քան հաշվի նստում նրանց տեսակետների հետ։ Ոչ թե խելոք տղամարդու, այլ պաշտոնատար տղամարդու խոսքը ավելին է ընկալելի մեծ մասի համար ազգային ժողովում, քան խելացի կնոջ առաջարկությունը։ Օրինակ, կարող են թույլ տալ այսպիսի արտահայտություն. Դե դուք կին եք, ես ձեզ հետ չեմ վիճում։ Ես կարծում եմ, դա թերություն է տղամարդու, այն տղամարդու, որը դա ասում է, որովհետև նա չի կարողանում հիմնավորի իր վեճը, իր դիրքը, դիրքորոշումը կնոջ հետ վիճելուց։ Տղամարդկային վեճի մեջ շատ անգամ ամեն ինչ ավարտվում է իրար հետ մի ծխախոտ ծխելով, ինչպես ասում են։ Կնոջ հետ լուրջ բանավեճելու համար ես չեմ տեսել պատրաստակամություն։ Ես պետք է ասեմ, որ չեմ տեսել եւ այդ ունակությունը, եւ այս առումով տղամարդկային, այո, տղամարդկային հիմնականում մեծ մասի մեջ մնացել է այդ, որ դե պետք է կինը լինի, թող լինի։ Զարգացած երկրների փորձն ու անցած ճանապարհը հուշում են, որ պետական կառավարման համակարգերում կանայք սովորաբար իրենց հետ նորարարություն են բերում, վերացնում կոշտ մեթոդները եւ ավելի արդյունավետ դարձնում համակարգը։ Կանանց շնորհիվ փոփոխությունները դրական են լինում հատկապես սոցիալական եւ տնտեսական ոլորտներում։ Հայկական ի դեպ բան է, որ ամեն ինչը դրվում է տղամարդու վրա, ընտանիքի համար պատասխանատու է տղամարդը, աշխատանքի համար պատասխանատու է տղամարդը, տղամարդը շատ անգամ չի կարող թույլ տալ, որ այդքանը չի տանում, իրոք արժե կիսել։ Կինը ոչ թե պետք է գա ու գրավի տղամարդու դերը, նա պետք է գա եւ օժանդակի այդ ամենը։
Նկատի ունենալով ավետարանական այն պնդումները, որ կինը եկեղեցում պիտի կանգնի տղամարդու հետևում, պիտի չխոսի եկեղեցում և միայն տղամարդը պիտի քարոզի, ոմանք տպավորություն են ստանում, թե քրիստոնեության մեջ կինը ստորադասված է տղամարդուն։ Տեր Եսայի քահանա Արթենյանը բացառում է նման խտրականությունը, որովհետև քրիստոնեության մեջ շատ հստակ ձևակերպում է. անկախ սեռից մարդը հավասար է Աստծո առաջ, կին թե տղամարդ որևէ կապ կամ որևէ դերակատարություն չունի այս դեպքում։ Հոգևորականը հիշեցնում է, որ հենց կանայք են եղել ավետարանում գլխավոր դերակատարում ունեցող անձինք, օրինակ այդ նրանք են առաջինը տեսել Քրիստոսի հարությունը։ Բացի այդ, կա Աստվածամոր կերպարը, որի միջոցով Աստված մարդացավ ու եկավ աշխարհ։ Փաստորեն կնոջ պաշտամունքն արտահայտվում է Աստվածամոր կերպարով, իսկ թե ինչու կանայք հոգևոր պաշտոններ չեն զբաղեցնում, դա բացատրվում է Պողոս առաքյալի պատգամներով։ Շատ հստակ կերպով առաքյալը նաև մեզ ձևակերպում է, որ եթե ասենք աչք ասի, ինչի ես գլուխ չեմ և ընդվզի մարմնի ամբողջ կառուցվածքի դեմ, ինչ է լինելու, հետևաբար ամբողջ օրգանիզմի ընթացքը պիտի խաթարվի, մարդու մարմինը պիտի աղճատվի, ուրեմն ամեն մարմին իր դերը և իր նշանակություն ունի կյանքում, ինչպես նաև եկեղեցու կյանքում, հետևաբար այստեղ կանայք էլ ունեն իրենց դերը, և եթե կինը չի կարող հոգևորական լինի, դա դեռ չի նշանակում, որ իր դերը ստորադասված է, այն պարզ պատճառ, որ առաքելական կանոններում արդեն հստակ կայացուցում է, որ կանայք եկեղեցում չեն կարող քարոզել, որովհետև կնոջ դերը բոլորովին այլ է։ Եվ ինչպես որ Գարեգին առաջին հայրապետն է ասում, կինն էլ քահանան է իր ընտանիքի օծված մայրական սիրով։ Պողոս առաքյալն է շատ հստակ կայացուցումը տալիս, որ կանայք եկեղեցում իրավունք չունեն քարոզելու։ Պողոս առաքյալը պարզապես բացատրում է, որովհետև տղամարդն է կնոջ գլուխը և կինը ստեղծվեց տղամարդուն օգնելու համար, առաջինը տղամարդը ստեղծվեց, և բացատրությունը հիմնականում սահմանափակվում է այս ձևակերպումով։ Հայ եկեղեցական ավանդույթների մեջ ընդունված չի եղել, որ կանայք ունենան հոգևոր բարձր պաշտոններ, բայց եղել են հոգևոր ծառայության կոչված կանայք, ունեցել են սարկավագուհիներ, որոնք նույնիսկ խորանեն բարձրացել և մասնակցել պատարագին։ Սուրբ Էջմիածնի մայր տաճարի մուտքի վրա կա գրություն Սարկավագ Ռիփսիմեթ Հայրյանցի մասին։ Նա 1889 թվականին մայր տաճարին նվիրել է փայտե դռներ, որոնք օգտագործվում են մինչև օրս։ Ռիփսիմեն եղել է միանձնուհի, ապա և մայրապետ։ Կաթոլիկ և ուղղափառ եկեղեցիներում կա միանձնուհիների ինստիտուտ, որտեղ կանայք ապրում են վանական կյանքով։ Մեզ մոտ ևս վերականգնվել է այդ ինստիտուտը 2000 թվականից։ Մայրաթորին կից Սուրբ Գայանե վանքում այժմ գործում է կանանց մենաստանը, որտեղ միանձնուհիները աղոթական կյանք են վարում, կտրված աշխարհի հոգսերից ու աշխարհի գվայելքներից։ Բողոքական եկեղեցիներում լինում են և արտոնվում են, որ կանայք մինչև ասենք նույնիսկ եպիսկոպոս հոգևոր տարբեր աստիճաններ ունենան, նույնիսկ մինչև եպիսկոպոսի։ Կանայք և աղջիկները իբրև գեղեցկության խորհրդանիշ էլ ավելի գեղեցիկ են սպորտում, երբ նաև ուժեղ են, մի դեպքում ֆիզիկապես, մի դեպքում ինտելեկտով, մեկ այլ դեպքում էլ մարտավարական տեխնիկայով։ Հայկական սպորտի պատմության մեջ քիչ չեն դեպքերը, երբ մեր մարզուհիների հաղթանակի շնորհիվ ծածանվել է եռագույնը ու հնչել Հայաստանի օրներգը միջազգային տարբեր մրցաշարերում։ Նրանցից մեկը հրաձգուհի Մարիամ Միքայելյանն է, Երևանի հրաձգության մանկապատանեկան մարզադպրոցի սանը։ Զուտ հետաքրքրության համար սկզբից եկա, այն ժամանակ գերակշտում էին տղաները, մի որոշ ժամանակը գալով հետաքրքրեց ինձ այս սպորտը, քանի որ այստեղ կապ չունի ֆիզիկականը, դա ավելի երկրորդական է, ավելի արդեն կապ ունի ինտելեկտուալ պայքարը, և ես վառ օրինակ եմ, որովհետև երբ որ ես ընդունվում էի, ես այսպես փոքրահասակ նիհար, բայց ստացվեց։ Այս մարզաձևով զբաղվում է արդեն 7 տարի։ Այդ ընթացքում դարձել է Հայաստանի մեծահասակների եռակի չեմպիոն, ռեկորդակիր, իսկ 2 տարի առաջ Քուվեյթի գավաթի խաղարկությունում նվաճել է բրոնզե մեդալ, բայց իր ամենատպավորիչ ձեռքբերումը համարում է համահայկական խաղերում նվաճած առաջին մրցանակային տեղը։ Նպատակ ունի հասնել օլիմպիական բարձունքի։ Սկզբում, երբ ընդունվեցի հրաձգարան, տղաները գերակշռում էին, աղջիկները բավականին քիչ էին, բայց հետո այս սպորտաձևի զարգանալուն պես աղջիկները ավելի շատացան, մարզվողները, մարզիկները։ Օրինակ Անդրանիկ Այվազյանի իմ մարզիչի թիմում կա 10 հոգի, որից 7-ը աղջիկ են։ Thank you.
ինչ եմ ասում, ինտելեկտուալ պայքար, քանի որ յուրաքանչյուրը պետք է գտնի ինքն իրեն տասը կպնելու այդ ձևը, այդ տեխնիկան, տասը կպնելը նշանակում է խոցել հենց թիրախի կենտրոնը։ Կանանց մասին ասում է. «Գեղեցիկ եղիր, եթե կարող ես. Խելացի եղիր, եթե ուզում ես, բայց խնամված լինել դու պարտավոր ես»։ Խնամված եւ բարետես արտաքին ունենալու համար բնականաբար պահանջվում է մարզել ու բարետես դարձնել մարմինը։ Մարզասրահներում, եթե առաջ կարելի էր հիմնականում հանդիպել միայն տղաների, հիմա արդեն զգալի թիվ են կազմում նաև աղջիկները։ Նրանց շրջանում հետաքրքրությունը զգալիորեն աճել է առողջ ապրելակերպի նկատմամբ եւ սլացիկ մարմին ունենալու ձգտումը։ Սա ինչ խոսք, տղամարդկանց սրտով է ու դառնում է հիացմունքի առիթ։ Ինքս լինելով անհատական մարզիչ, կարող եմ նշել այն փաստը, որ այսօր իրոք աճել է կանանց աղջիկների թիվը, ովքեր հաճախում են մարզասրահ, եւ դա շատ ողջունելի է իհարկե։ Կարելի է բացատրել նրանով, որ այսօր առաջինը եւի ավելի շատ տրենդային է, հա, մարզասրահ հաճախելը, բոլոր աստղերը, իրենց նկարները եւ տեսահոլովակներն են տեղադրում, որտեղ մյուսները տեսնում են, որ նրանք նույնպես զբաղվում են առողջ ապրելակերպով, մարզվում են, դա իհարկե կնպաստի նրան, որ նրանք սկսեն զբաղվել, բայց ավելի լավ կլինի, որ այդ ամենը լինի ավելի գիտակցված, այսինքն նրանք իրոք գիտակցեն, որ դա իրենց անհրաժեշտ է։ Նունեն կարծում է, որ ժամանակակից սկինը պիտի ոչ միայն հարստացնի իր գիտելիքները, այլ նաև մտածի եւ իրականություն դարձնի իր հոգու եւ մարմնի ներդաշնակ գեղեցկությունը։ Կարծում եմ կնոջ համար ամենալավ գեղեցկության սրահը դա մարզասրահն է։ Այդ իսկ պատճառով խորհուրդ եմ տալիս, որ բոլորը հաճախեն մարզասրահ, զբաղվեն իրենց մարմնով, որը նրանց թույլ կտա բարձրացնել ինքնագնահատականը, կբարձրանա նրանց մկանային ուժը, նրանք ավելի ինքնավստահ կլինեն։ Վերջին տարիներին աճել է հետաքրքրությունը յոգայի նկատմամբ։ Դրան հատկապես մեծ ուշադրություն են դարձնում կանայք, որովհետև տարածված կարծիք կա, որ յոգան գեղեցկացնում է մարմինը, բայց իրականում յոգան միայն մարմնամարզություն չէ։ Յոգան ապահովում է հավասարակշռություն մարդու մարմնի, մտքի եւ էներգիայի միջև։ Յոգան կնոջը տալիս է կանացիություն, ամենաառաջինը, մտքի եւ մարմնի միջև հավասարակշռություն։ Այսօր շատ հեշտ է այս խելահեղ ռիթմի պատճառով կորցնել հավասարակշռությունը։ Այդ իսկ պատճառով անհրաժեշտ է զբաղվել յոգայով, որպեսզի այդ երկու կողմերը բերեն բալանսի եւ պահպանեն իրենց ներքին հանդարտությունն ու հավասարակշռությունը։ Տասնիներորդ դարի գերմանացի գիտնական Հաքս Ռաուզենը գրում է. «Չնայած հայերը շրջապատված են ասիական ժողովուրդներով, բայց հայ կանայք ունեն հավասար իրավունքներ։ Երիտասարդ կանայք ազատ են, ամուսնանում են սիրո հիման վրա»։ Վկայություններ կան այն մասին, որ միջնադարում հայ կինը հանդես է եկել որպես լիիրավ քաղաքացի, ինչպես դատարանի առջև, այնպես էլ հասարակական գործունեության բոլոր բնագավառներում։ Ունեցել է նաև տնտեսական անկախություն, ունենալով բաժին թե հայրական տնից, թե ամուսնությունից։ Կանայք կազմում են Հայաստանի բնակչության կեսից ավելին, պաշտոնական տվյալներով 52%, իսկ ոչ պաշտոնական տվյալներով 54%։ Գործազուրկների 239 000-անոց բանակի հիմնական մասը կանայք են։ Միջազգային փորձագիտական ուսումնասիրությունները խոսում են այն մասին, որ կանայք բիզնեսում ավելի հաջողակ են, քան տղամարդիկ։ Մասնագետները վերլուծել են մի շարք խոշոր ընկերությունների տվյալները և պարզել, որ երբ ընկերությունները կանայք են ղեկավարել, դրանք ավելի մեծ շահույթ են վերել։ Այս վարկածը կարող է չընդունեն տղամարդ գործարարները, բայց որ կանայք իրենց ներկայությամբ զարդարում են բիզնես միջավայրն ու ավելի գեղեցիկ դարձնում, չհամաձայնողներ դժվար թե գտնվեն։ Հայաստանի գործարար ոլորտում կանայք արդեն որոշ չափով ամրապնդել են իրենց դիրքերը։ Կին գործարարները հիմնականում գործունեությունն են ծավալում տեքստիլի, առողջապահության, կրթության, սպասարկման, մանրածախ առևտրի եւ երեխաների ծննդյան տոների կազմակերպման բնագավառներում։ Գրաֆիկական դիզայնի աշխատանքներով զբաղվող Աննա Պողոսյանը 2 տարի առաջ, երբ կորցրեց իր աշխատանքը, որոշեց հիմնել սեփական բիզնեսը եւ կատարեց առաջին քայլը՝ սկսեց սովորել ծաղիկների ձևավորում։ Զարգացրեց դիզայների իր հմտությունները, այնուհետեւ Դավիթաշենուն բացեց ծաղկի վաճառասրահ։ Նրան միացավ այդ ոլորտում 10 տարվա աշխատանքային փորձ ունեցող ընկերուհին Աստղիկը, եւ միասին փորձեցին զարգացնել իրենց բիզնեսը։
Մի օր ես այդ օրը չեմ մոռանամ, օպերայի մոտ տարածք տեսա, զանգեց Աննան այդ նույն րոպեին, ինձ ասեց, «Աստղ», ասում եմ Հանաննա, «Կարողա դու գաս երեք ամիս աշխատես, դե տենց հետո ես կգամ, մի բան կորոշենք»։ Ասեցի, «Ջղային»։ Ասի, «Չանա, ի՞նչ ես ասում»։ Հիմա օրինակ եմ, ես գամ երեք ամիս տա աշխատեմ, աշխատեմ բիզնես աճեցնեմ, տամ քեզ նվեր, չկա տես բան, կգամ կխոսանք հեսա»։ Ու տենց եկա։ Տենց խոսակցությունը բերեց նրան, որ մենք միացանք, սկսեցինք իրար հետ աշխատացնել սրահը։ Պահանջվող բոլոր աշխատանքները իրենք են անում։ Այլ կերպ ասած, և ղեկավարներն են իրենք, և կատարողները։ Աշխատում են առանց հանգստյան օրի։ Արդյունքում կարճ ժամանակում կարողացել են բարձրացնել իրենց սրահի հեղինակությունը և շահել հաճախորդների համակրանքը։ Առավոտը 5-ին աստղի բուջիրնիկն է զանգում։ Աստղը վերակենում։ Պատրաստվում է շատ արագ տեմպերով, որպեսզի հասցնի 5 ամսկես լինի շուկայում ծաղիկի։ Ծաղիկները գնվում, բերվում է, տեղավորվում է։ Այո, ես եմ մենակ զգնում ինքը շուկա, գալիս եմ ամենաուշը ժամը 7 ամսկես, արդեն Աննան սրահում ինձ է սպասում, որպեսզի միասին օգնենք, ծաղիկները մեքենայից իջեցնենք, բոլոր ծաղիկները մշակվի հատիկ առ հատիկ։ Հանդիպած դժվարությունների մասին խոսելիս անգամ ժպտում են ու ցույց տալիս կամային որակներ։ Զգացնել են տալիս, որ վհատվելը իրենց համար չէ, ու շարունակելու են իրենց գործը նույն այն վճռականությամբ, որով սկսել էին։ Աննան առանձնացնում է գործի մեջ եղած դրական ու բացասական կողմերը։ Բայց բիզնեսի մեջ կանացիությունը կորմա։ Ինչ ճիշտն է, ճիշտն է։ Դու արդեն ստիպված ես լինում պայքարել, ինչ որ ուշ ցուցադրել։ Հա, ցածրում կոպիտ լինել։ Կոպիտ լինել, թեկուզ դաժը լինում է, որ հաճախորդին ուղակի սրահից դուրս հանել, որովհետև ինքը իրան ճիշտ չի պահում։ Սեփական բիզնես ունենալու դրական կողմերից մեկն այն է, որ դու կախման մեջ չես լինում ուրիշներից։ Եվ քո աշխատանքը գնահատում ես դու և քո հաճախորդը։ Նրանք ցավով են նշում, որ ծաղի գնելու մշակույթը Հայաստանում ավելի շատ կապված է սկո առիթների ու ցավակցությունների հետ, քան շնորհավորանքների։ Հատկապես քիչ են լինում ծաղիկ նվիրելու այն դեպքերը, որոնք առանց ինչ-որ առիթի են։ Ավելի շատ տպավորություն է, թե օրացույցն ու տոներն են մարդկանց պարտադրում ծաղիկներ գնել նվիրելու նպատակով։ Ես օրինակ շատ եմ սիրում, երբ փոքրիկ երեխաներ են գալի ծաղիկ գնելու, ասենք ձեռներին կոպեկները հավաքած իրանց մայրիկների համար, դա շատ իրոք հուզիչ է, որ տղա երեխա են գալիս է իր մամայի համար ծաղիկ գնելու։ Այդ պահին, եթե ինքը ծաղիկը հավանում, իր գումարը չի հերիքում, մենք մեկ այդ ծաղիկը տալիս ենք։ Իրանք ստիպված ծաղիկ են գնում, երբ որ ընկերուհի ունեն ու ասենք այն կարգավիճակով են գնում, որ ես ինքս աղջիկ լինելով հանդերձ ինձ շատ տհաճ է այդ պահը, որ գալիս են, դե ստիպված ենք պետք առնենք տոնը, ասենք չկա այն զգացմունքը, այն սերը, այն չգիտեմ, ջերմությունը, ջերմությունը, որ իրանք պետքա գոնե կուլտուրան ծաղիկ գնելու չկա։ Այդ մի վարդը գոնե այնպես նվիրեն տանը։ Հա դե լավ էլի, այսինքն էս մակարդակի ասենք չկա։ Ու հաշված մենք մարդիկ գիտենք, որ մեր մոտից հենց օգտվում են ու հենց այս մայրիկների, քույրիկների համար իրանք նենց են դողում այդ ծաղի կենտրության մեջ, որ անկախ քեզանից դու երբեք չես ուզում, որ իրան մի հատ վատը տաս, այ հակառակ ամենալավն ես ուզում տաս։ Հայտնի երգի մեջ ասվում է, որ սա տղամարդկանց աշխարհն է, բայց նույն այդ աշխարհում, նույն այդ տղամարդիկ դարերով փորձում են հասկանալ կնոջ էությունը, որպես հավերժական հանելուկ։ Հայոց պատմության ընթացքում հայուհիները իրենց վարք ու բարքով ձևավորել են ընտանիքին նվիրված, աշխատասեր, դժվարություններին դիմացող և պատվախնդիր կնոջ կերպար։ Անցյալում կինը հայկական ընտանիքներում հիմնականում մարմնավորել է համեստ ու սակավախոս էակի, և միայն տարիքի հետ է ձեռք բերել զգալի դերակատարում ընտանիքում։ Այսօր կանայք ձգտում են, բացի անձնական ընտանիքից, իրենց ունակությունները զարգացնել և ծառայեցնել նաև ավելի մեծ ընտանիքին, հայրենիքին ու հասարակությանը։ Կինը կարող է անել ավելին, և ես ողջունում եմ բոլոր այն տղամարդկանց, ովքեր որ տեսնելով, որ իրենց կողքին կանգնած է ոչ թե սպասուհի ուղակի, և ոչ միայն սիրող կին, ինչը շատ բարձր էլի կներեք այդպես կարգավիճակ է, բայց նա տեսնում է և իր զինակիցը։ Այն կանայք, որոնք դժգոհ են տղամարդկանց կառուցած ու ղեկավարած այս աշխարից, հաստատ հոգու խորքում կամ մտքի մեջ փոշմանում են, որ ժամանակին զիջել են դիրքերը ու մայրիշխանությունը փոխարինվել է հայրիշխանությամբ։ իրականում բայց դժգոհության ու ափսոսանքի կարիք չկա, սիրելի կանայք, մեր ապրած կյանքը ու երկիրը կարող ենք
ավելի լավը դարձնել ոչ թե իրար հետ մրցելով, այլ իրար լրացնելով, ոչ թե իրար անտեսելով, այլ ներշնչելով ու ոգեշնչելով։ Եվ ի վերջո անկախ նրանից, թե ինչ կլինի ու չի լինի, մեկ է, ինչպես ասում են, կինն է այն առանցքը, որի շուրջ պտտվում է քաղաքակրթությունը։